Ստեղ հիմա որ նայվեց մտավախությունը կա որ Փաշինյանը կստորագրի խաղաղության պայմանագիր սահմանների ճանաչում եւ այլն այդ 29800-ով եւ կփակվի հարցը որովհետեւ եթե մենք հաշվում ենք օկուպացիայի շրջանը այսինքն 1920-ից մինչեւ 91 թվական որ կարող ենք աշխարհին ասել օկուպացված ենք եղել մենք պետություն չենք եղել հիմա այն պատճառաբանությունը կա որ չէ հիմա մենք պետություն ենք իբրև թե Եվ ունենք լեգիտիմ իշխանություն, լեգիտիմ վարչապետ, որը կանի, բայց որքանով է ինքը լեգիտիմ, եթե նույն անկախության հռչակագրով ինքը իրեն, այսինքն իր պետություն կոչվածը համարում է խորթային հայ, այսինքն վերանվանել է ինքը, ստեյության նոր պետություն չի ստեղծել։ Ինքը ասում է ես խորթային Հայաստանն եմ, որը կոչվում է հիմա Հայաստանի Հանրապետություն։ Որքանով է միջազգային օրեն այս Հայաստանի Հանրապետությունը ոնց ասեմ, ոչ օկուպացված տարածք իրավաբանորեն էլի, որքանով է ստեղից բխելով, որքանով է Փաշինյանը համարվում Հայաստանի Հանրապետության ինքնիշխան Հանրապետության ղեկավար եւ որքանով է ինքը բան, այսինքն իր ստորագրությունը նշանակություն կամ իրավական ուժ ունեցող։ Այսինքն, այստեղ մի կողմ դնենք այն, որ ինքը լեգիտիմ է ժողովրդի կողմից ընտրված, այստեղ խոսք չկա։ Իրավունքի մասին է խոսքը։ Այսինքն, այն կոպիտ ասած այն ժողովուրդ, այն քաղաքացին, որ իրան ընտրել է, ինքը Հայաստանի Հանրապետությունն է։ Ինքը սովետական Հայաստանի քաղաքացին է։ Այս տրամաբանության մեջ սովետական Հայաստանի քաղաքացին է ընտրել։ Եթե անգամ ես չեմ ուզում այդպես կարծել, որովհետև դա աղետաբեր հետևանքներ է ունենալու, եթե հասնի նրան, որ Նիկոլ Փաշինյանը 29800-ը փաստաթղթով հաստատի, սրա հետևանքները աղետալի են լինելու։ Այսինքն, ստեղ մենք պետք է հասկանանք, որ ստեղ ոչ միայն մեր պետականության պահպանելու խնդիրն է, այլ մեզ որպես ժողովուրդ, էթնոս, ազգ պահպանելու խնդիրն է։ Խնդիրը ինչու՞մ է։ Նայեք, տարածաշրջանում արդեն 100 տարի է գործում է ռուս-թուրքական ստատուս-քվոն, որով ուրեմն ռուսներն ու թուրքերը եկան համաձայնության, որ այս տարածքները գնում է ռուսական տիրապետության տակ։ Հիմա Ուկրաինայի պատերազմում պարտություններ կրելով Ռուսաստանը ստիպված է լինելու այսօր Կովկասից դուրս գալ։ Եվ որպիսի այսօր Կովկաս չգա արևմուտքը, որը չի բխում ոչ Ռուսաստանի, ոչ ուրեմն Թուրքիայի շահերից։ Պրոցեսներ է գնում, որ ձևավորվում են նոր ռուս-թուրքական ստատուս-քվո, որտեղ արդեն ռուսներն ու թուրքերը համաձայնելու են, որ տարածաշրջանը անցնում է թուրքական տիրապետության տակ։ Ես սուր արդեն խոսեցի Թուրքիայի այդ շիզոֆրենիկ ուրեմն ծրագրերից, թուրքական աշխարհ ստեղծելու եւ այլն եւ այլն։ Իսկ մենք գտնվում ենք այդ թուրքական աշխարհի ճանապարհին։ Նմանատիպ լայնամասշտաբ եւ ռազմավարական հերանկարով պրոյեկտներ կազմելից Թուրքիան թույլ չի տալու, որ այդ ճանապարհի վրա կոմպակտ բնակվեն հայեր, որովհետև ցանկացած դեպքում այդ հայերը վտանգ են։ Նրանք թեկուզ եւ առանց պետականության շատ այսպես գետնի վրա հենց բացատրեմ, կարող են անել ցույցեր, միտինգներ, դուրս գալ թուրքական այդ իշխանության դեմ, կարող են անգամ գնալ պարտիզանական պայքարի, պայթեցնել կամուրջներ եւ այլն եւ այլն, եւ Թուրքիան դա շատ լավ հասկանում։ Եվ նման լայնամասշտաբ եւ հեռանկար պրոյեկտներ իրականացնելիս նա վերացնելու է այդ խոչընդոտը։ Այսինքն, եւ դրա փորձը իրանք շատ լավ ունեն։ Անգամ ռուսական կայսրության կազմում Նախիջևանը, երբ որ մտավ սովետական միության կազմ, այնտեղ ամենամեծ էթնոսը դա հայերն էին։ Ամենամեծ բնակվող էթնոսը հայերն էին, եւ անգամ երբ որ նայում ենք ցարական Ռուսաստանի մարդահամարները եւ այլն, այնտեղ ըստ էության որպես էթնոս գրված են հայերը։ Հայերը գրվում էին բան, մուսուլմաններ եւ այլն, իսկ մուսուլմանները տարբեր կարող էին լինել։ Բայց երբ որ արդեն տասնամյակներ հետո նույն տարածքը դուրս եկավ սովետական միության տարածքից, այնտեղ արդեն հայեր չկան։ Եվ այս ամեն ինչը տեղի չունեցավ բիրտ, ուրեմն ուժի կիրառմամբ։ Սևակը Եռաձայն պատարագի մեջ գրում է, որ ցեղասպանությունները կարմիր էին, հիմա ճերմակ են դարձել։ Այսինքն ըստ էության ցեղասպանություն է գնում, բայց ոչ մեկին չեն մորթում։ Եվ Թուրքիան այս բանը փորձ ունի, եւ ինքը ստեղծել արդեն տարածաշրջանին տիրանալու պարագայում
ինքը ստեղծել է այնպես մտնոլորտ եւ միջավայր, որտեղ հայր չապրում։ Այսօր Արցախն է։ Թողեն գնան այստեղից։ Հիմի, հա, ես ուղղակի հետևանքը ասեցի, ինչ կատաստրոֆիկ կարող է լինել։ Հիմա նաեւ այդ 29800-ը նաեւ ուղիղ կապված այս process-ների հետ։ Ըստ էության ռուս-թուրքական վերահսկողության այս հանձնում ընդունմանը մասնակցում է նաեւ Ադրբեջանը եւ Հայաստանի Հանրապետության իշխանությունները։ Եվ այսպես ոնց որ ժողովրդն ասում պասերով խաղում են։ Հա օրինակ այստեղից Նիկոլ Փաշինյանը ասում է 29800 քառակուսի կիլոմետր, այնտեղից Ալիևը պատասխանում ասում է նայեք Նիկոլ Փաշինյանն է ասում, որ դա է իրենց տարածքը։ Եվ եթե ուզում եք այդ տարածքում հանգիստ ապրել, Արցախը պիտի տաք մեզ, որովհետև Արցախը 29800-ից դուրս է գտնվում։ Մյուս կողմից արձագանքում է Լավրովը, այսինքն Նիկոլ Փաշինյանը ասում է, որ պետք է պաշտպանվի Արցախում բնակվող քաղաքացիների իրավունքները, Լավրովը զարգացնում է այս միտքը, ասում է, դե այդ քաղաքացիները ունեն կրոնական իրավունքներ, անձնական տարբեր իրավունքներ, եւ Ադրբեջանը պիտի այս իրավունքները երաշխավորի։ Այստեղ շատ կարևոր մի հանգամանք կա, պետությունը կարող է երաշխավորել մարդու իրավունքների պաշտպանությունը բացառապես իր տարածքում, այն տարածքը, որը իր իրավազորության ներքո է։ Հիմա Հայաստանը չի կարող երաշխավորել Մոզամբիկում բնակվող մարդկանց իրավունքների պաշտպանությունը, որովհետև Մոզամբիկի տարածքը մեր վերահսկողության ներքո չէ։ Այսինքն, երբ որ խոսք է գնում, որ Ադրբեջանը պետք է երաշխավորի Արցախահայության իրավունքները, դա նշանակում է, որ Արցախը պիտի լինի Ադրբեջանի կազմում։ Այսինքն, այդ հայտարարությունները կամ փաստաթղթի ստորագրության մասին խոսակցությունները գտնվում են ռուս-թուրքական ստատուս-քվոյի փոփոխության դաշտում։ Ինչ վերաբերվում է արդեն լեգիտիմ է արդյոք, թե լեգիտիմ չէ։ Նայեք, երբ որ կնքվում է միջազգային փաստաթուղթ, սա լրջագույն գործողություն է։ Պարզ է, հետագայում մենք կփորձենք դրանից հետ կանգնել, բայց դա անհամեմատ ավելի դժվար կլինի, քան այդ փաստաթուղթը, որ չլինի։ Այսինքն, մենք պիտի հասկանանք այդ փաստաթղթի առկայությունը, դա հենց այնպես փաստաթուղթ չի։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։